Կարլոս Ֆուենտես Աուրա Երևի համաշխարհային գրականության վիպագրության ամենափոքրիկ, բայց ամենատպավորիչ գործերից մեկը։ Այո, ստեղծագործության հեղինակը նաև կոտրում է կարծրատիպեր, որ այսօր արդեն ինչ որտեղ նաև փոքրացավալ ստեղծագործությունները շատ ավելի հարմար են, քան այդ բազմահատոր վեպերը։ Հետաքրքիր սյուժե նաև, որը մինչև վերջ այդպես էլ երևի կմնա չբացահայտված։ Ո՞վ է Աուրան կամ ի՞նչ է Աուրան, կիմանաք միայն վեպը կարդալով։